Ջորջան, օթանավականում ենք հիմա Սերժ Թանկյանը մոտենում է եւ ես էստեղ եմ որ դիմավոր եմ։ Հիմա Ալենին կխնդրենք որ ուղի եթերը շարունակի։ Պաշտպանաբար ոչ, չեմ գիտեր փամփասանը որտեղից եկավ համերգի նկատմամբ, բայց չենք հիմա։ Անկան եթե Նիկոլ Փաշինյանը վարչապետ դառնա, այդ պարագայում նշելու առի չկա։ Եթե գիտար կարող է նվակել, այն ադեն կմտածեն։ Անկան ինչու ժողովուրդը ոդքի ելավ, անընդհատ խոսում էր հուսահատու, խոսում էր հուսահատության մասին, հուսալուծության եւ հանկարծ այդպեսի արի, ինչ կապալու։ Շատ հետաքրքիր հարցում է, ժամանակը եկած երբ քանի որ, երբ որ ժամանակը կա արդեն ժողովուրդը ոդքի գանկի ոչ մի բան չի կարող ասեցնել։ Մեկ տարի առաջ էլ էստեղ էի, ու այդպես իրադարձ։ ՄԳ, ոնց է ձախվել։ Ցավոր մի տեստեմ արջեմ քեզի։ Անցանկան ինչպես է զգացողություններ մեկ երկու հետևում էի իրադարձություններին օնլայն։ Չենք քնում, չենք քնում, երկու շաբաթ է սաղեն ինչ չենք քնած, բոլոր ցուցահայությունը հավատացեք, որ հոգով սրտով ամեն մարդ ձեր հետն է։ Պասել ես սա երեսներ։ Ձեզ եղել են կոչեր հերո մնալ չգալ Հայաստան ցույցերի օրերին, չէ՞ երբեք։ Պաստելի է, լավ է դու մասը, եւ ինչքան եք դինել այստեղ։ Հաղթարել եք վիրուսը, բանը մասը։ Sinus pressure ունեի օթանավին վրա եւ հաշում ենք, բայց ցաղենից մի քիչ իվանդենք, բայց հիմա որ ստեղ ենք, քանի մա թուտի օղիով կվերջացնենք։ Պաստելի է, ես համար շարժման այս հաղթանակը եւ ինչի արդյունք էր դա։ Պաստելի է, շարժման արդյունավետություն հաղթանակ, պաստելի է, ես համար այո, երազանք մներ, որ հիմա իրականացված է ձեր հետը եւ շատ ուրախ եմ ձեր հետ լավատ դրան պատճառով։ Անկանյան Նիկոլ Փաշինյանի մասով ինչ ակնկալիքներ ունեք, հուսադրող տեխնատուրը։ Շատ ուս, այո, հուսադրող բառը վստահ չեմ հասկանում, այսինքն հույսով շատ մեծ հույսեր ունենք Նիկոլին անշուշտ լման ժողովուրդով, մեր ժողովրդին տեխնատուրն է եւ դարձեմ երբեք միշտ Նիկոլին վրան աչքերից մի պահենք, որ վստահանանք, որ չի հուսահատի մեզ, բայց ինքը արդեն ժողովրդից զնաց է իր ակտիվիզմը, իր բան գրվիս պայքարելու սերը։ And something in English, how can you describe the situation in Armenia? I'm elated, I'm fucking excited, I'm so happy to be here. And I'm so happy to be with you. I've been wanting to come, and finally I was good enough to come. So I'm so excited to be here and share this with the world. Իսկ ասեք ինչ ասացիք երբ իչակ առաջին անգամ էստեղ առաջին հանդիպմանը Փաշինյանի ինչ եք ասել, ինչ եք մաղթել? Բաչեցի Փաշինյան ճանաչում էի քո Թանկյանին անձամբ։ Անձամբ ոչ, այսպես շփման առաջին անգամ ենք հանդիպում, բայց հեռախոսով խոսել ենք շարժման ընթացքում, նախքան շփման առիթ չենք ունեցել, բայց մեր շփման հենց առաջին պահից շփվում ենք ինչպես հին բարեկամներ եւ եղբայրներ։ Եվ այսպես են շահունակում հաստատ։ Գուցե վարչական լծակ օգտագործեք, որ համերգ տապարում փաշին։ Ես ասել եմ, ուրիշ կարևոր գործեր կա։ Վարչական ճնշումների էջը փակված է Հայաստանի հարավում։ Николай, вы посвятите программу Сержа? Нет.
Գնանք քայլենք, չէ՞, մարդ պատկերացնենք։ Ո՞նց կարող ենք գնալ։ Բայց սորտը ոնց են գտելու չեմ պատկերացնում։ Ne ճանապարհ տվեք նրանց։ Ժողովուրդ ջան, հիմա ձեր պլանը որն է, այստեղ պետք է վերցրեք այդ տորտը, վերցրեք որ։ Ժողովուրդ ջան, այդ տորտը, խնդրում եմ ճանապարհ բացեք, որ քայլելով դուրս գանք։ Ճանապարհ, ժողովուրդ ջան, ճանապարհ բացեք, խնդրում եմ։ Տիկին ջան, ճանապարհ բացեք։ Մենա տիկին բացեք ջան։ Սենց իրավիճակա, ուր եթերում են միրոպե։ Սենց իրավիճակա, ժողովուրդ ջան, Սերժ Թանկյան, բայ։ Մյուս կողմն է։ Լայվ է ես, հա։ Հա, իմ ալիքի լայվն է, Սերժ Թանկյանի հետ ենք, ուրա լույս կա այստեղ, ժողովուրդ, լույս վառում է։ Կտեսնվենք հանրապետության հրապարակում։ Հիմա ուղղակի ոդկով չկարեցանք առաջ գնանք ոչ մի կերպ, ստիպված մեքենայով ենք գնում։ Ողջունենք մեր սիրելի եղբորը Սերժ Թանկյանին։ Շնորհակալություն ընդունելության համար։ Շնորհակալ ենք։